Կերպարն ու նկարագիրը մեր պատմության բոլոր դժվարին շրջափուլերում բազմիցս ուրվագծվել է բացառիկ խիզախության ու քաջության օրինակներով։ Արցախյան առաջին պատերազմից մինչև քարորյա ու 44-օրյա պատերազմ եւ սեպտեմբերյան մարտական գործողություններ ապացուցեցին, որ հայ կանայք նույնպես հայրենիքի նվիրյալ պաշտպաններ են, որոնք անկախ մարտական խնդրի դժվարությունից եւ վտանգի աստիճանից պատրաստ են ռազմաճակատում անձնվիրաբար կռվել, պայքարել եւ տեր կանգնել հայրենի տանն ու հողին։ Մենք ինքներս ապրում ենք սահմանին, իմ տունը հենց սահմանին է, ես ապրում եմ եւ հպարտորեն եմ ծառայում, որովհետեւ դա իմ պարտքն է, իմ պարտականությունն է պաշտպանել մեր սահմանները, մեր տունը, մեր ընտանիքը, մեր երեխեքին։ Նվիրված ծառայում ենք, ինչ մեզանից կախված է, ամենայն դեպս անում ենք։ Եթե պետք եղավ, որ պետքա բարձրանամ դիսկեր, ես միշտ պատրաստ եմ։ Կին զինվորականի շուրթերից հնչող այս իրողությունը ակնհայտորեն վերընդգծվեց 2022 թվականի սեպտեմբերի 12-ի լույս 13-ի գիշերը, երբ հակառակորդը հայ-ադրբեջանական սահմանի միանգամից մի քանի ուղություններով նախաձեռնեց հերթական լայնածավալ ռազմական ագրեսիան։ Առաջնագծի ամենաթեժ կետերի էպիկենտրոնում՝ տղամարդկանց կողքին, զենքը ձեռքին, կանայք էին, ընդ որում ոչ միայն զինվորականներ, այլ նաև կամավորներ։ Մաման ինձ անգել է ամսի 12-ի գիշեր, ասինքն լույս 13 արդեն, ասեց հենց առաջի դրություն եղավ, գնալու եմ, ասի խնդրում եմ համբերի, մինչև առավոտ լույսը բացվի, նոր կհասկանանք ինչ անենք, ասեց չէ, ես հենց առաջի դրություն եղավ, մենք մեր ջոկատով գնալու ենք, ու գնաց։ 56-ամյա Սուսաննայի ռազմաճակատ գնալն անակնկալ չէր, Մարիամն արդեն սովոր էր, որ սահմանային առաջինիսկ լարվածության դեպքում մայրը դիրքեր է մեկնելու։ Ամեն պատերազմին ինքը կամավորական հիմունքներով գնացել է։ Սուսաննան հղի էր Մարիամով, երբ մասնակցել էր Արցախյան առաջին պատերազմին, որը ժամանակ անց իջել էր դիրքերից, ծննդաբերել կար ժամանակ հետո կրկին Արցախ մեկնել։ Ապրիլյան քարորյայի եւ 44-օրյա պատերազմի ժամանակ էլ Սուսաննան շտապել էր առաջնագից, թեև առողջական բազում խնդիրներ ուներ։ Նինանիս էլ դեր խփել ու հազիվ վերականգնվել էր, երբ որ գնաց կռվին, երկրորդ 19 թվին հազիվ վերականգնված վիճակ էր իր ամոթ, որ վերջի ասեղը սրսկվավ ու գնում էր արդեն, ասում եմ դու նոր ես դզվել, ասում եմ այնտեղ ես ինձ լավ եմ զգում, դա շունչը ստեղն է գալիս, այնտեղ ոտերս ուժը առնում, ասում եմ պոստ, որ է թմեմ այնտեղ, արդեն ես ինձ լավ եմ զգում։ Նրանց տանից հեռանալիս մեզ հրաժեշտ է տալիս նաև Լիլուն, Սուսաննայի սիրելի շունը։ Նա սեպտեմբերի 14-ին ողջ օրը անհանգիստ հաչել էր, հենց այդ օրն էր զոհվել Սուսաննան։ Երբ սկսվեցին սեպտեմբերյան մարտերը, առաջնագծում էր նաև պայմանագրային զինծառայող սերժանտ Իրինա Գասպարյանը։ Մեծ սիրով ծառայում էր, չգիտեմ։ Ինձ էլ խորհուրդ տվեց, որ մտնեմ ծառայեմ, որ ասում էինք մնա գումար տակում, ասում էր չէ, ես ավել լավ բարձրանամ դիրքեր իմ տղերքի հետ, քան մնամ ստեղ։ Իրինայի քույրը Հերմինեն սեպտեմբերի 13-ին նույնպես առաջնագծում էր մեկ այլ դիրքում։ Տարիներ առաջ հենց Իրինայի հորդորով էր զինվորագրվել ու այսօր քրոջ զոհվելուց հետո էլ շարունակում է ծառայությունը, նույնպիսի նվիրումով ու պատասխանատվությամբ, միշտ պատրաստ կատարելու առաջադրված մարտական խնդիրը։ Դեպքից հետո ուզում էի դուրս գայի, բայց հետո մտածեցի, որ նամ ծառայեմ, ինչքան կարամ, այդքան կծառայեմ, մեծ սիրով ծառայում եմ։ 15-որ դիրքերում 15-որ տանը, այսպես էր Իրինա Գասպարյանը ապրում ու ծառայում հայրենիքին, հիշում է դուստրը ու շարունակում պատմել, իր մայրը ոչնչից չէր վախենում։ 44-օրյա պատերազմի ժամանակ էլ մարտական հերթապահության էր ընդգրկված և մեկ օրով անգամ չի չավ դիրքերից։ Սեպտեմբերի 13-ին, երբ սահմանում ծայրահեղ լարված էր, Լիլիթը շտապ զանգել էր մայրիկին, Իրինան հանգստացրել էր աղջկան ասելով, ամեն ինչ լավ է, դա նրանց վերջին խոսակցությունն էր։ Պահը գալի, որ չես հասկանում, ոնց են հայրենիքն ավելի շատ սիրում, քան տունը։ 44-օրյա պատերազմից հետո էլ, որ ասեցինք ազատվի, մի գնա էլ, ասում էր, չէ, ես չգնա, մեն մեկը չգնա, բա ով գնա։ Իրինայի խիզախության ու նվիրյալ ծառայության մասին են պատմում ոչ միայն հարազատները, այլ նաև ծառայակից ընկերները։ Դիրքերում զգոնության, քաջության, կոչանողներից ամենաառաջիններից ինքն էր ու միշտ բոլորին էլ ասում էր, որ դիրքերը մեր տունն է, սկսվում է մեր տունը սահմանից։ Մելքոնյաների ընտանիքում հարազատի կորստի ցավն ու հպարտությունը կրկնակի են, իրար կողք կողքի զինվորականի հագուստով քրոջ և եղբոր լուսանկարներն են։ Ալիսա Մելքոնյանը ապրիլյան քարորյա պատերազմում զոհված եղբոր, ենթասպա Գագիկ Մելքոնյանի հուղարկավորության օրը երթվել էր, որ վերջինիս կիսատ թողածը ինքն է շարունակելու, սակայն ճակատագիրը կրկնվեց, եղբոր պես հերոսացավ հայրենիքը պաշտպանելիս։ Իրար էլ սովորում էին,
Վազգեն Սարգսյանում։ Դե որ ախպոր դեպքն էլ եղավ, արդեն ավելի շատ ցկտում ուներ էլի, շատ էր նվիրված, որ ասենք գալիս էր տուն, ախտը որ ասենք ասում էր այս երբ ես օրը անցնի, սմենս կա որ բարձրանանք պոստեր, պոստում ավելի լավ էր զգում, քան տուն։ Ծառայությունից չէր հրաժարվում, երբեք, անհնար բան էր, դի որ պիտի հրաժարվեր, անհնար լիներ։ Սեպտեմբերյան մարտերի ժամանակ Ալիսայի հետ միասին նույն մարտական դիրքում էր նաև նրա զինակից ամենամոտ ընկերը՝ Գայանե Աբգարյանը։ Չէի ասի երբեք, որ իրանք ինձին ծառայող է, մյուսները տղամարդ, որովհետև նույն խիզախությունը, նույն համարձակությունը, նույն պատրաստակամությունը իրանց մեջ էր, ինչ մնացածի։ Ինքը իր մանկության, իր ծնված օրվանից բայևիկ է։ Երբեք նրա դեմքի դիրքեր բարձրանում թե ինչն է։ Ես այսինքն կնճռոտված չեմ տեսել։ Մեկ այլ ձևի էր նա ապրում, մեկ այլ հոգեբանությամբ էր ապրում։ Գայանեի հայրը պահեստազորի մայոր է, երկար տարիներ որպես սպաց ծառայելով զինված ուժերում, մեծ հպարտությամբ ու ոգևորությամբ է պատմում աղջկա ծառայության, նվիրումի ու հայրենասիրության մասին։ Եվ չնայած դստեր կորստի ցավին, վստահ է, հայրենիքը պաշտպանելը յուրաքանչյուր հայի պատվի խնդիրն է։ Շուտով կլինեմ մի տարի, 70 տարեկան, բայց 70 կոպեկ չեմ զղջա իմ արյունը, որ ես տամ ես երկրի համար։ Յուրաքանչյուր հայ ծնված օրվանից մինչև իր մահվան օրը պարտական է սողի։ Ես միջև հիմա էլ չեմ հասկանում իր այդ որոշման, այդ խիզախությունը ասեմ, իր այդ հոգին ասեմ, այդ ինչ հոգի էր, որ առյուծի պես կանգնեց ու կռվեց։ Հայրենիքը պաշտպանելը սրբազան առաքելություն էր նաև Անուշ Ապետյանի համար։ 33 տարեկանում 3 անչափահասների մայր Անուշը, չլսելով որևէ մեկի հորդորները, մեկնեց առաջնագից, զոհվեց, մինչև վերջ պայքարելով, առանց երկմտելու իր առջև դրված մարտական խնդիրը պատվով կատարելով։ Շատ լավ է զգում, որ ծառայում էր ու կարում էր պաշտպանել մեր հայրենիքը։ Ապետյանը մարտական դիրքեր պետք է բարձրանար սեպտեմբերի 24-ին, սակայն երբ սկսվեցին մարտերը, նա սեփական կամքով որոշեց ժամ առաջ լինել մարտական ընկերների կողքին։ Նրան հետ չպահեց նույնիսկ իր խնամքին 3 անչափահաս երեխա ունենալու փաստը։ Իրան ասել էին, ամուսի քո ժամանակը չմի հել, բայց այնքան էր իր հայրենասիրությունից, որ ինքը չնայեց ոչ մի բան։ Ծնողները հուզմունքով ու հպարտությամբ են պատմում նրա ծառայության ու մարտական կենսագրության ամեն դրվագի մասին։ Եկավ, մտավ դերս, հակած համազգեստը, ձերքս ինձ պարզես պատճան, ես ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ Այսպիսին է մերօրյա հերոսուհիների պատմությունը, անկոտրում կամքի, ոգու արիության ու հայրենանվիրումի վառ օրինակներ, որոնք մինչև վերջ հավատարիմ իրենց երդմանն ու առաքելությանը պատվով կատարեցին հայրենիքի իրենց վստահված սահմանի պաշտպանության խնդիրը։ Իրենց օրինակով ու սխրանքով շարունակելով մեր պատմության փառահեղ կին մարտիկների դարավոր ավանդույթը։ Հովհանես Պարաշյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։